Լիբանան, Իրանի Իսլամական Հանրապետություն։ Այս օրերուն սառը ցնցուղի ենթարկուեցաւ մէկ կողմէն Թեհրանի եւ միւս կողմէն Բեյրութի յարաբերութիւնները։ Պարզ այն պատճառով, որ Լիբանանի մէջ գործող Իրանի դեսպանը յայտարարութիւն մը կատարելով ըսած էր, թէ ընդդիմութեան զէնքի խլուիլը վիրաւորանք է ամբողջ շրջանի ժողովուրդներուն։ Թերեւս իր տեսակէտով ճիշդ էր այդ մօտեցումը, բայց Լիբանանի կառավարութեան համար նման յայտարարութիւն մը այս ծանր եւ դժուարին օրերուն անընդունելի է։ Ու այդ մէկը պատճառ կը դառնար, որ Իրանի դեսպանը կանչուէր Լիբանանի արտաքին գործոց նախարարութիւն։ Սա նախադէպը չունեցող դէպք է Լիբանանի համար ու նաեւ կը գծէ նոր ընդհանուր իրավիճակին հիմքը եւ առաջիկայ նաեւ զարգացումները կը դնէ նոր փուլի մը մէջ։ Արդեօք իրապէս եկած է ժամանակը, որ Լիբանանի պետութիւնը կարողանայ իր ուժը տարածել ամբողջ երկրի վրայ։ Հետեւեցէք մեր թողարկումներուն։